Նախագահ Բակո Սահակյանը հուլիսի 1-ին հանդիպում է ունեցել Հայաստանի 5-րդ միջազգային բժշկական համագումարի մի խումբ մասնակիցների հետ, քննարկվել են Արցախում առողջապահության զարգացման, այս ոլորտում Հայաստանի եւ Սփյուռքի հետ համագործակցության առնչվող տարբեր հարցեր։ Նշանակալի այս միջոցառման մեկնարկն Արցախում նախագահը համարել է խորհրդանշական եւ կարեւոր իրադարձություն մեր հանրապետության կյանքում։ Հանդիպմանը մասնակցում էին Արցախի առողջապահության նախարար Արայիկ Բաղարյանը, պաշտոնատար Այլանդզինգ։